Բարև ձեզ։ Այսօր մենք խոսենք սուր շնչառական վարակների մասին։ Ինչպես գիտեք, սուր շնչառական վարակների ակտիվացում նկատվում է աշնան ձմռան ամիսներին։ Հիմնականում ակտիվացում նկատվում է փետրվար ամսվա ընթացքում, այսինքն մենք դեռ սպասում ենք գրիպի և սուր շնչառական վարակների ակտիվացում։ Փոխանցման մեխանիզմները սուր շնչառական վարակների դեպքում հիմնականում օդակաթիլային փոխանցման մեխանիզմն է, ինչպես նաև կարող են լինել կենցաղ կոնտակտային փոխանցման մեխանիզմը, ինչպես նաև, որ մենք նկատեցինք կորոնավիրուսային վարակի դեպքում։ Սուր շնչառական վարակիչ հիվանդությունները ի տարբերություն կորոնավիրուսային վարակիչ հիվանդությունների առաջանում են դողով, սարսուռով, հարբուխի նշաններով, լինում են նաև ջերմության բարձրացում, իսկ կորոնավիրուսային վարակիչ հիվանդությունը հիմնականում լինում է չոր հազի, ջերմության բարձրացումով, սակայն վերջերս, ինչպես մենք նկատում ենք, որ կլինիկական դրսևորումները նաև լինում են, կարող են նման լինել սուր շնչառական վարակների և կարող են բացարձակապես տարբերվել։ Դրա համար մենք խորհուրդ ենք տալիս լաբորատոր ախտորոշիչ հետազոտությունը, որպեսի հասկանանք, ինչ վիրուսի հետ մենք գործ ունենք։ Դրա համար անհրաժեշտ է քթից, քիտնպանից քսուկի հետազոտություն, որը որ հստակ պատասխան ՊՇՌ մեթոդով, որը որ հստակ պատասխան կունենանք ինչ վարակի հետ գործ ունենք։ Չնայած պետք է նաև նշեմ, որ դիմակների կրելը շատ մեծ նշանակություն ունեցավ, որ հանրապետությունում հիմնականում գրիպի և սուր շնչառական վարակների կարելի ասել դեպքերի նվազեցում, հա, հիվանդության դեպքերի նվազեցում արձանագրվեցին, և մեր խորհուրդն է, որպեսի կանխարգելել սուր շնչառական վարակ կանխարգելելու համար անպայման կրել դիմակներ, պահպանել սոցիալական հեռավորությունը, ինչպես նաև իրականացնել ձեռքերի հիգենիկ մշակում։